Նախնական արդյունքների համաձայն Ռուսաստանում ընտրությունների միասնական օրը հաղթել է իշխող Եդինե Ռասիա կուսակցությունը։ Մոսկվայում պատկերը սակայն տարբերվում է այստեղ ընդդիմությունը, թեև չի հաղթել։ Իշխող կուսակցությունը սակայն զգալիորեն ավելացրել է իր ներկայությունը Մոսկվայի քաղաքային դումայում։ Դիտորդները սովորակում են որպես խելացի ընտրության հաղթանակ։ Այսպես Մոսկվայում 45 պատգամավորներից 20-ը ընդդիմության, ավելի ճիշտ համակարգային ընդդիմության ներկայացուցիչներն են։ Նրանց ում օգտին իր կողմնակիցներին ձայն տալու կոչեր էր արել ռուսաստանյան ընդդիմության առաջնորդ Ալեքսեյ Նավալնին։ Հիշեցնեմ, Մոսկվայի ընտրական ազնաժողովը չէր գրանցել գրեթե բոլոր ընդդիմադիր թեկնածու Ռուսաստանի մայրաքաղաքում հուլիսից բողոքի տարբեր ակցիաներ էին անցկացվում, որոնց ժամանակ ոստիկանությունը բիրտ ուժեր կիրառում, տասնյակից ավելի ցուցարարների դեմ քրեական գործեր են հարուցվել։ Այս իրավիճակում ընդդիմության առաջնորդ Ալեքսեյ Նավալնին ներկայացրել էր խելացի ընտրություն ռազմավարությունը և կոչ էր արել իր աջակիցներին, չնայած իրենց թիմակիցներին չեն գրանցել, այդուամենայնիվ գնալ ընտրություններին և ձայն տալ անցողիկ թեկնածուներին, ովքեր ի վիճակ են հաղթել իշխող Եդինե Ռասիա կուսակցության թեկնածուներին։ Մոսկվայում իշխող կուսակցության ներկայացուցիչները, հիշեցնեմ, ներկայացել են ընտրություններին որպես ինքնաառաջադրված թեկնածուներ։ Այսօր դիտորդները եւ ինքը Նավալնին նշել են, որ խելացի ընտրություն ռազմավարությունն աշխատել է եւ Մոսկվայի դումայի ընտրված 45 պատգամավորներից 20-ը համակարգային ընդդիմության ներկայացուցիչներն են։ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանին արդեն արձագանքել է ընտրությունների նախնական արդյունքներին, հույս հայտնելով, թե Մոսկվայի նոր բազմակուսակցական դուման կարող է արդյունավետ աշխատել և որ անդիմադիր պատգամավորների մեծ բանակը օգուտ է դումային։ Նավալը ներկայացրել էր այն թեկնածուների ցուցակը, ում օգտին կոչ էր արել քվեարկել և մեծ մասն այդ ցուցակում կոմունիստներն էին։ Այս ռազմավարությունը լիբերալ դաշտը ներկայացնող անդիմադիրներից շատերը քննադատել էին։ Չի կարելի ոչ մի պարագայում ձայն տալ կոմունիստերին տրամաբանության շրջանակներում, սակայն նույնիսկ քննադատողներն արձագանքել են այսօր, որ Նավալն ու ռազմավարությունն աշխատում է և սա կարող է օգտակար լինել 21 թվականի պետ դումայի ընտրությունների ժամանակ։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, նախնական արդյունքներով Եդինե Ռասիան լուրջ հաղթանակ է արձանագրում գրեթե ամենուր բացառությամբ Մոսկվայի և Խաբարովսկի երկրամասի։ Հավելեմ նաև, քիչ առաջ հայտնի դարձավ, որ Մոսկվայի դատախազությունը հայց է ներկայացրել Ալեքսեյ Նավալնու, Իլյա Յաշինի, Լյուբով Սոբոլեի և մյուս ընդդիմադիրների դեմ, այլ մանրամասներ այս պահին դեռ հայտնի չեն։